Լրատվական ռադիոյի եթերում թարմուղեղով հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում այսօր աշխատում է Լիաննա Խաչատրյանը։ Այսօր մեր հյուրն է դարեսների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյանը։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք Լիլիթին հրավիրել ենք խոսելու մի շատ նուրբ թեմայի շուրջ, էյջիզմի մասին, մեր ռադիոլսողների և ռադիոդիտողների համար մի փոքրիկ հա բացատրեմ, էյջիզմը դա խտրականություն է կախված տարիքից, երբ դու մարդու մասին որոշակի վերապահումներ ունես, վերաբերմունք ունես, ելնելով նրա տարիքից։ Այս դեպքում բնականաբար մենք կխոսենք 60 պլյուս, 65 պլյուս, հա, տարիքի մարդկանց վերաբերյալ մեր ունեցած կարծրատիպերից, խնդիրներից և արդյոք նրանք բախվում են էյջիզմի հետ։ Լիլիթ, Հայաստանում, երբ խոսում ենք 65 պլյուս մարդկանց մասին, էյջիզմ գոյություն ունի։ Էյջիզմ գոյություն ունի աշխարում ամենուրեք, Հայաստանն էլ բացառություն չէ, պարզապես մի երևույթի մասին, երբ տեղեկացվածության մակարդակը ցածր է լինում, մարդիկ իրազեկ չեն լինում, ակամայից կարծում են, թե գոյություն չունի տվյալ երևույթը, նույն օրինակ բռնության դեպքում, քանի որ տեղյակ չենք, չգիտենք դեպքերի մասին, մտածում ենք, թե չկա այդ երևույթը, Հայաստանում բնականաբար կա, վառ դրսևորվում է, պարզապես պետք է ճանաչել դրսևորումները ու կանխարգելման միջոցներ ձեռնարկել։ Տեսեք, ես երբ մտածում եմ այս թեմայի շուրջ, ես մտածում եմ, որ երևի թե պայմանական, շատ պայմանական, հա, գոյություն ունի, եթե տարեցների մասին ենք խոսում, նեգատիվ և պոզիտիվ էյջիզմ, այսինքն, երբ մի կողմից դու կարող ես խտրականություն ցուցաբերել ասելով, որ դու արդեն տարիքի ես, մի արա չես կարող, բայց մյուս կողմից էլ այդ խտրականությունը կարող է լինել հոգատարությունից իբր թե դրթված, հա, այ ինչպիսի էյջիզմի են մեր հասարակության ներկայացուցիչները բախվում բարձր տարիքում։ Տեսեք, մշակութային կոնտեքստը էլի շատ կապ ունի, օրինակ մեր հասարակության մեջ թերևս շատ հասարակություններում, այ օրինակ պոզիտիվ էյջիզմի օրինակներ են, երբ տարեցներին իրենց տարիքից ելնելով համարում են ավելի իմաստուն, ավելի փորձառու ու սպասում են, որ նրանք այդպիսին էլ պիտի լինեն, բայց դա իր կողմից հանգեցնում է բացասական հետևանքների, երբ օրինակ սպասելիքները չեն արդարացվում, այսինքն տարեցից սպասում ես, որ ինքը միշտ խելամիտ լինի իր որոշումներում, միշտ ավելի փորձը, իր փորձը կարողանա կիրառել, բայց արի ու տես, որ տարիքը մեծ հաշվով իմաստնության չափանիշ չէ, շատեր անգամ մեծ տարիքում չեն կուտակած լինում ոչ փորձը, ոչ գիտելիքները, այնուամենայնիվ այստեղ հանգում ենք մարդուն ընդունելուն այնպիսին, ինչպիսին նա կասահարցի ուրիշ կողմն է, բայց բացասական ազդեցություն է ունենում երիտասարդների վրա, արդեն բացասական էյջիզմի օրինակների ենք հանգում, երբ հենց տարեցներն իրենք, օրինակ, հենց մեր մշակույթում էլ կարծում են, որ իրենք ավելի փորձառու են, ավելի խելացի են ու շատ հաճախ անտեսում են երիտասարդների փորձն, թերագնահատում են, այսպես ասած, երիտասարդներին, այ ընտանեկան միջավայրում շատ դրա դրսևորումները կտեսնենք, երբ երիտասարդ ծնողների հանդեպ վերաբերմունքը այլ է լինում, ձգտում են իրենք երեխաների դասիրակությամբ զբաղվել, թելադրել, բայց ասում ենք էյջիզմ, բայց սրա շերտերը շատ են, պարզագույն հաղորդակցումից սկսած, ճիշտ հաղորդակցումից, միայն էյջիզմի խնդիրը չէ, որ տակը շերտերը նայենք բազմաթիվ են, մի գործոն չի դեր խաղում։ Գիտեք, ես ինչ մտածեցի, այ դուք ասում եք, ես պատկերացրեցի, հաճախ մեր հասարակության մեջ հանդիպող, երբ տարեցները կարող են իրավունք իրենց վերապահել, բավականին կոպիտ խոսել երիտասարդների հետ, ենթադրելով, որ իրենց տարիքը արդեն իսկ իրավունք է տալիս նման վարքագիծ ցուցաբերելու։ Ցավոք է, այդ դրսևորումները շատ են, ես ինքս էլ շատ եմ ականատես լինում, բայց այստեղ հարգանքն իր տեղն ունի, բնականաբար ճիշտ հաղորդակցումն իր տեղն ունի, բայց էլի կարծրատիպային մտածողություն է արդեն տարեցների կողմից,
բոլորը բոլորի հանդեպ պետք է հարգալից ու բարեկիրթ լինեն ու տարիքն իրականում դեր չի խաղում այստեղ։ Տարիքից ելնելով հնարավոր է ավելի հանդուրժողականություն դրսևորել, ավելի համբերատար լինել, բայց չի նշանակում, որ պետք է վիրավորանքն ընդունել ու տարեցի կողմից ճակերտավոր բռնության ենթարկվել։ Սա արդեն երիտասարդների հանդեպ։ Լիլիթ, ես ճիշտ եմ հասկանում, որ տարիքի հետ նաև տարեցները իրենք են, կարծես թե ծուղակն ընկնում միֆի։ Մարդը, երբ մեծանում է, դա հասնում է որոշակի տարիքի, ինքը մինչ այդ կերակրվել է այդ միֆերով, որ այդ տարիքով մարդը պետք է այսպիսին լինի, պետք է այսպիսին լինի եւ այնպիսին լինի, եւ ինքը հասնելով այդ տարիքին սկսում է իր վրա հագուստի պես փորձել այդ միֆերը, հա, մարդու ինչպիսին լինելու մասին, ու փորձում է իր վարքը այդ կաղապարների մեջ ձևավորել։ Հա, էլի այն նույն սպասելիքների պահն է, որ և հասարակությունն է սպասելիքներ ունենում տարեցներից, և տարեցներն իրենք սպասելիքներ են ունենում հասարակությունից, կախված իրենց տարիքի հետ։ Բայց էլի բացասական ու դրական դրսևորումները շատ են, ուղղակի պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվել հարաբերությունների մեջ, հաղորդակցման մեջ, որովհետև էլի մի գործոն չի, մի գործոնով չի թելադրվում։ Տեսեք, Լիլիթ, ես գիտեմ, որ ձեր ասոցիացիան նաև ունի կենտրոն, տարեցների ցերեկային կենտրոն, որի նպատակներից նաև մեկն է կոտրել այս բոլոր կարծրատիպերը, նայեք դուք ասացիք, բոլորը չեն, որ համապատասխանում են տարեցների մասին մեր ունեցած կարծրատիպերի, և երբ նշեցիք բառը, որ բոլորը չեն, որ կուտակել են փորձը, օրինակ ինձ մոտ սենց միանգամից լույսի պես վառվեց, իսկ ինչ փորձ, իսկ ով ասեց, որ դիմացին պետք է կուտակի այն փորձը, որը քեզ է պետք, հա, ամեն ոք յուրովի իր կյանքի փորձն է քաղում, և որքան ես եմ հասկանում, ձեր կենտրոնի նպատակը տակներից մեկն է նաև ջարդել այդ կարծրատիպերը և հենց իրենց 65 պլուս Հայաստանի քաղաքացիների մոտ, որ իրենք հասկանան, որ չկա այսպիսի ինչ-որ սահմաններ, կաղապարներ, բոլոր տարիքում մարդիկ պարզապես ապրում են։ Ինչ կասեք, ինչ կպատմեք մեզ այս մասին։ Հա, հենց այդ, որ կյանքը բոլորի համար է ու հավասար է տրված բոլորին ու տարիքով պայմանավորված, ինչ-որ մեկի հնարավորությունները չպետք է սահմանափակվեն ոչ երեխաների, ոչ երիտասարդների, ոչ տարեցների, ընդ որում ուրիշի հաշվին, ինչ-որ ուրիշ տարիքային խմբի հաշվին։ Ու առհասարակ էյջիզմի հիմքում ինչն են կած կարծրատիպերը, այսինքն թե մենք ոնց ենք մտածում, օրինակ ծերության մասին ու տարեցների մասին, նախապաշարմունքները ինչ ենք զգում դրա վերաբերյալ, այ շատերը չեն ընդունում։ Հասարակության ուղերձը կարծես այն լինի, որ ծերությունը վատ է, անցանկալի երևույթ է, և իհարկե ինչպես ենք գործում, ինչ ենք անում դրա վերաբերյալ, ոնց ենք վերաբերվում մարդկանց, մեր գործողություններով ամրապնդում ենք, թե կանխարգելում ենք։ Եթե ծերությունը դիտվի որպես դրական երևույթ, այսինքն մարդիկ ծերությունը առհասարակ տարեցներին ու ծերերին ինչ են անում, ասոցացնում են բացասական երևույթների հետ, հիվանդություն, տկարություն, մահ ի վերջո, ու սա ինքնին վախ է առաջացնում մարդկանց մեջ, ու սկսում են չընդունել հենց երևույթը։ Ու կենտրոնի նպատակներից մեկը, որ ասացիք, դրական վերաբերմունք ձևավորելն է ու ամրապնդելը տարիքի նկատմամբ, ծերության նկատմամբ, ընդ որում ոչ միայն հասարակության մեջ, այլ հենց տարեցների մեջ, որ իրենք էլ իրենց ծերությունը ներդաշնակ ապրեն։ Ամեն ինչ հանգում է ներդաշնակությունը, ներդաշնակությունը համենայն դեպս կենտրոնի գաղափարի մեջ, որ եթե ամեն բան իր ներդաշնակ զարգացմամբ ընթանա, անգամ մահը սպասելի կլինի։ Մեջնիկովն է դրա մասին շատ խոսել, մահվան բնազդի մասին, այն կենդանիների մոտ շատ լավ դրսևորվում է, ու մենք ականատես ենք լինում դրան, բայց մարդկանց դեպքում ևս դա գործում է, պարզապես կյանքը ավելի հաճախ ընդհատվում է որևէ հիվանդության պատճառով, ու կարծես մարդու մեջ չի հասցնում դրսևորվել այդ մահվան բնազդը։ Այն Մեջնիկովն ասում էր, որ գալիս է մի պահ, երբ մարդը ինքնին պատրաստ է լինում ու այն հոգնածության ու քնելու
ցանկությունն է ունենում։ Դրան շատ ականատես են լինում այն տարեցների շրջանում, որոնք շատ բավարարված ու լիարժեք կյանք են ապրել, ընդ որում սա դժվարությունների հետ կապ չունի, կապ ունի ավելի շատ հոգեկան աշխարհի, ռեսուրսների, կյանքի հանդեպ վերաբերմունքի, աշխարհայացքի հետ։ Ու հենց մեր կենտրոնում էլ դրական կերպարներ բազմաթիվ կան, ու որ զրուցում ենք, հասկանում եմ, որ բնությունը իսկապես կատարյալ է, մարդուն նաև հոգեկան ռեսուրսներով է օժտում, որպեսզի մահը ընդունի որպես դրական երևույթ։ Հենց կենտրոնի տարեցներից մեկի հետ, երբ խոսում էի, ասում էր, որ ես իմ կյանքը լավից վատից ապրել եմ, ես շատ գոհ եմ, ու հիմա ոնց որ վայել եմ իմ մնացած տարիները, ընդ որում հեշտ կյանք չի ապրել ինքը, շատ դժվար կյանք է ապրել, բայց վերաբերմունքի դրական աստիճանն եմ ուզում շեշտած լինեմ։ Այ ինքը շատ խաղաղ է խոսում մահվան մասին ու ասում է, ես պատրաստ եմ, ես չեմ էլ վախենում, որովհետև ընդունում է որպես անհրաժեշտություն, իսկ երբ մահն ու ծերությունը չենք ընդունում, ակամայից հանգեցնում է բացասական վերաբերմունքի, որը դրսևորվում է շատ տարբեր ոլորտներում, սոցիալական, առողջապահության ոլորտում, հենց օրինակ առողջապահության ոլորտում բացասական հետևանքները շատ ու շատ են, սկսած բուժման սխալ ընտրությունից մինչև տերմինը չգիտեմ ճիշտ կլինի ասել թե չէ, գեր բուժում, այսինքն ավելի շատ նշանակումներ, ավելի շատ ախտորոշում, քան պետք է, ավելի շատ դեղորայքի նշանակում, կամ հակառակ երևույթը, երբ անտեսվում են ախտանշանները, կապվում են ծերության հետ ու միակ արդարացումը լինում է, որ դե մեծացել ես, դրա համար էլ այդպես է, ու շատ խնդիրներ ուղղակի չեն ախտորոշվում։ Այն չէ, բնականաբար ազդում է կյանքի որակի վրա, երբ որ մարդը ինչ-որ խնդրով գալիս է իրան, անդդ ասում են, գիտես, դու ծեր ես դրա համար, նորմալ է, նորմալիզացնում են, հա, ու ստացվում է, որ բազմաթիվ խնդիրներ բնական են համարվում ու չեն ախտորոշվում, այօրինակ տիպիկ օրինակը դեմենցիան, մարդիկ կարծում են, որ հիշողության կորուստը, կոգնիտիվ ճանաչողական բազմաթիվ ֆունկցիաների խանգարումները, դրանք նորմալ են, եթե ծեր ես, բայց նորմալ չեն, կա մի աստիճան, որից հետո դա արդեն խնդիր է համարվում ու պետք է բուժում մարդ ստանալ։ Այսինքն ստացվում է, որ մեր հասարակության մեջ որպես կանոն մենք խնդիրը նախապես սկսել, հա, փոխանակ նախապես սկսենք խնդրի հետ աշխատելը, թողնում ենք, որ ինքը հասնում է արդեն այն պաթոլոգիկ աստիճանի, աստիճանին, որ անգամ արդեն բժիշկը չի կարող դա կապել տարիքի հետ, դիագնոզ է տրվում, բայց արդեն այն պաթոլոգիկ աստիճան է, որտեղ աշխատելը շատ ավելի բարդ է դառնում։ Դե ասում են, չէ, կանխարգելելն ավելի հեշտ է, քան հետո բուժել, ու սրան պիտի ուղված լինեն մեր բոլոր գործողությունները, ու առհասարակ դա առողջ ծերության հայեցակարգի հիմքում է ընկած, որ ամբողջ կյանքի ընթացքը առողջ մարդ ապրի, առողջ սովորություններով, առողջ սննդակարգով, որքան հնարավոր է, որքան իր հնարավորություններն ու ցանկությունը ներում են, ու որպեսի ծերությունն էլ ներդաշնակու առողջ ընթանա, որովհետև այդ խոսում էի, որ կյանքը հիմնականում ավարտվում է հիվանդության պատճառով, բայց եթե մարդ առողջ ապրի, ինքն ուղղակի կվայելի նաև ծերությունը։ Ստացվում է, որ նրանք, ովքեր լիարժեք են, նրանք, ովքեր կարողանում են ապրել, որպես կանոն կարողանում են նաև մահնել ընդունել։ Ներդաշնակությանն ենք էլի, հա, եթե մարդի կյանքի բոլոր փուլերը ներդաշնակ է անցնում, կյանքի ավարտին արդեն կարծես կյանքից լիարժեքության, հագեցածության զգացում է ունենում, դա Էլի Մեջնիկովն է դրա մասին խոսել, այսինքն եթե բոլոր փուլերը լիարժեք ապրվեն, թե բառը սխալ է, ապրվել չկա, բայց զգացողությունը սենց այդպիսին է, ավարտնել ճիշտ կլինի, հագեցած, լիարժեք, բավարարված, պոզիտիվ ծերության տարերով, ու իհարկե էյջիզմի վերաբերյալ շատ կարևոր է նաև տեղեկացվածության աստիճանը, կրթվածության աստիճանը, հասարակության, համընդհանուր կրթվածությունն ու քաղաքակրթվածությունը, ավելի ճիշտ, թեև խնդիրը կա
բոլոր երկրներում եւ զարգացած եւ նոր զարգացող պարզապես պետք է մեխանիզմները ճիշտ լինեն, որպեսզի հնարավորինս կանխարգելվի ու հնարավորինս լուծվեն բացական հետևանքները։ Տեսեք, դուք ասացիք պոզիտիվ ծերություն։ Մի կողմից մեր հասարակության մեջ կա բավականին ընդգծված, հարգալից վերաբերմունք տարեցների նկատմամբ, որը դրսից եկողները միանգամից նկատում են։ Մյուս կողմից մեր հասարակության մեջ ընդհանրապես չկա, գոնե իմ դիտարկմամբ, պոզիտիվ ծերության գաղափարը։ Ծերությունը բացարձակապես նեգատիվ երանգ ունի։ Այ ինչ է կարծում, ինչ մեխանիզմներ պետք է ներառել, ինչ ճանապարհով պետք է գնալ, որպեսի պոզիտիվ ծերության գաղափարը սերմեր գցի մեր հասարակության մեջ։ Դրա հիմքում էլի բազմաթիվ գործոններ են ընկած։ Պատճառներից մեկը երիտասարդության ֆետիշացումն է, այսպես ասած, որովհետև ընդհանուր մինչև պլաստիկ վիրաբուժություն, դեղորայքի ընդունում, մարդիկ կարծես ամեն ինչ անում են, որ երիտասարդ մնաս։ Դա ինքնին սերմանում է բացասական վերաբերմունք ծերության հանդեպ։ Ծերությունը վատ է, ծեր մարդիկ հիվանդ են, ծեր մարդիկ տգեղ են, ծեր մարդիկ չեն կարող որոշումներ կայացնել, ծեր մարդիկ չեն կարող արդյունավետորեն աշխատել։ Սրանք հենց այն ստերեոտիպերն են, որի մասին քիչ առաջ խոսում էի, որոնք հանգեցնում են էյջիզմի։ Այստեղ արդեն մեխանիզմներից մեկը, օրինակ, իրազեկվածության բարձրացումն է ու նաև տարեցների շարունակական կրթությունը, օրինակ, որ տարեցների հնարավորությունները ընդլայնվեն, կարողությունները հարստացվեն, որովհետև շատերը կարծում են, որ տարեցների գիտելիքները նաև հին են, բայց տարեցները ահռելի ռեսուրս ունեն իրենց փորձի հաշվին, իրենց կյանքի ապրած տարիների հաշվին, որը որ կարելի է այլ կերպ վերա կազմակերպել, վերա ինչ ասեմ, իրենց փորձը այլ կերպ օգտագործել մի նոր արդյունք ստանալու համար։ Այսինքն դա ոնց ենք հիմա ասում են, չէ՞, որ աշխարը գնում է դեպի ծերացման ու տարեցների քանակը Հայաստանում եւս եւ ընդհանրապես աշխարում, եւ դա եզակի երևույթ է մարդկության պատմության մեջ։ Հիմա դիտում են որպես մարտահրավեր, որպես խնդիր, բայց իրականում խնդիր չէ, խնդիրը, եթե մենք լուծումները չգտնենք մարտահրավերներին դիմակայելու, իրականում դրանք հնարավորություն է ու իրականում ձեռք բերում է, ուղղակի մենք պիտի կարողանանք ճիշտ օգտագործել։ Վերջում պետք է ուրախանանք, այսքան մարդ հասնում է տարեց տարիքի, հա, ուղղակի ճիշտ կարողանանք օգտագործել տարեցների ռեսուրսները։ Պատկերացրեք, եթե տարեցները նոր մասնագիտություններ սովորեն, իրենց գիտելիքների ու կարողությունների հաշվին մի նոր հմտություն ձևավորեն ու դա կարողանան օգտագործել հասարակության մեջ, դրանից նաև պատկերացումներն ու վերաբերմունքը տարեցների ու ծերության հանդեպ էլ կփոխվի։ Սա օրինակ հենց մեխանիզմներից մեկն է։ Մյուս մեխանիզմը արդեն իրավական դաշտում, տարեցների իրավունքների պաշտպանության ոլորտում, որ քաղաքականությունն այնպես մշակվի, որ տարեցները չանտեսվեն, օրենսդրական այնպիսի փոփոխություններ լինեն, որոնք կկանխեն խտրականությունը տարեցների հանդեպ, կպայքարեն էյջիզմի դեմ։ Բազմաթիվ երկրներում կոնկրետ օրենքի կետեր կան սրան վերաբերող։ Մյուս մեխանիզմներից մեկը միջսերնդային կապի ամրապնդումն է, որովհետև այդ տարեցների ու երիտասարդների միջև հեռավորությունը հնարավորինս մոտեցնելը, միջսերնդային արդյունավետ կապը ապահովելը, ընտանեկան կապերը ամրապնդելը։ Բայց իհարկե այս ամենի չէ պիտի նայենք նաև մեր մշակույթի կոնտեքստում, հնարավորինս ճիշտ ճանաչենք մեր հասարակությունը ու որպեսի կարողանանք մեխանիզմներն էլ ճիշտ ներդնենք։ Մեր հասարակության մեջ տարեցներին հանդեպ դրական վերաբերմունք կա այն առումով, որ հարգալից լինեն, ավելի բարձր տեղում նրանց դասեն։ Իհարկե սա ոչ միշտ է գործողություններում դրսևորվում, բայց գոնե հաջող ցուցադրական տեսք է ունենում, մտածողության մակարդակում կա, խնդիրն այն է, որ հնարավորինս շատ գործողություններում դրանք դրսևորվեն։ Երբ մեր մշակույթի խորքերն ենք գնում, կանայք իրականում բարձր դեր ունեցել են,
օրինակ եկեղեցու բանալիները միշտ պահեն տվել հարևան եկեղեցու հարևանությամբ բնակվող տան տարեցին կամ գյուղի ամենամեծ մարդուն կոնկրետ վերաբերմունք է եղել, կամ կտեսնեք, որ մեր բազմաթիվ լուսանկարներում կանայք ճիշտ է բերանը փակ տարազի մի մասն է դա կազմել, բայց իրենք նաև որոշումներ կայացնողներ են եղել, մի հայացքով, մի ձայնով իրենք կարողացել են կառավարեն, ու հիմա էլ, երբ ընկերներիս տարբեր մարդկանց հետ զրույցներ եմ ունենում իրենց տատերի մասին, բազմաթիվ լավ օրինակներ եմ գտել, որտեղ կանայք եղել են ամբողջ գերդաստանի ղեկին, կառավարել են ուղղակի գերդաստանը, պետք է ուղղակի մշակույթը ճիշտ ճանաչել ու դրա մեջ էյջիզմի տարերն էլ ճիշտ գտնել, ամեն ինչը չմեկնաբանել բացասական տեսանկյունից, որ վատ է եղել եւ այլն, շատ-շատ կարեւոր է մշակութային կոնտեքստը։ Լիլիթ, գիտեք ինչին է ուզում անդրադառնալ, դուք անընդհատ նշում եք նրանց փորձ օգտագործելը տարեցների օգտակարության մասին, ինչը բնականաբար անքննելի է այս դեպքում, բայց ին մտքով անցավ այ վայելել կյանքը արտահայտությունը, իսկ ինչ անել, եթե ես չգիտեմ 72 տարեկան առողջ կին եմ և չեմ ուզում ոչ ոքի փորձ փոխանցեմ, ես ուզում եմ գնամ կինոթատրոն, գնամ բալետ վայելեմ, գնամ նոր շորեր առնեմ, չգիտեմ, ըստ վերջին մոդայի հագնվեմ, այստեղ էլ ինչ-որ տաբուներ կան, չէ, հասարակության վերաբերմունքի հետ կապված։ Հա, էլի ծերության հետ կապված, օրինակ քո այս տարիքին ինչ կա, գնում ես, այդ ինչ ես հակետ, ինչ գույնա, վառ գույնը չեն հագնում, կա, չէ նման բան։ Հայելի ստերեոտիպային մտածողության բացասական հետևանքներն են, որ ցավոք հենց տարեցներն ունեն իրենց հանդեպ այդ վերաբերմունքը, շատերն իրենք իրենց թույլ չեն տալիս վայելել, վայել կասվածը պարտադիր չէ անսահմանափակ հաճույք, հա, առօրյա, հա, շատ, հա, առօրյա դետալներում վայելքը կարող է թաքնված լինել, սուրճ խմելը, փոքր ուրախությունները, չէ, դրական ամենափոքր բաները նկատելը, կամեցողությունը, սրտաբացությունը, ուզում եմ ասել մշակույթ, բայց չէ, ոչ այնքան մշակույթ, որքան կենցաղային վիճակ, պայմաններ, ապրած ժամանակաշրջան, դժվարություններ, այսինքն ֆինանսական խնդիրներ, աղքատություն եւ այլն։ Մեր տատիկ, պապիկները, որ այսպես նայում եմ նաև իմ օրինակով, իրենց ամբողջ կյանքի ընթացքում կարծես ուրիշի հոգսը միշտ լուծած լինեն, երեխաներ մեծացնել, հետո թոռներին խնամել, ու շատերն ակամայից չգիտեն իրենք իրականում ինչ են սիրում, ինչով են ուզում զբաղվել, ու երբ արդեն երեխաներն ամուսնացած են, տնավորված են, իրենց բարերով ասված, ու իրենք արդեն մնում են իրենք իրենց հետ, մենակ իրենք իրանց հետ, իրենք այլևս չգիտեն ինչ են ուզում, ինչ են սիրում, ու պարզագույն հարցերել երբեմն, որ տալիս ես, չեն կարողանում դրան պատասխանել, հենց մեր կենտրոնի օրինակով եմ ասում, ու հասկանում ես, որ պետք է ռեսուրսները ամրացնել, ցույց տալ իրենց ռեսուրսները հենց տարեցներին, սովորեցնել նկատել դրականը ու մի քիչ իրենք իրենց համար ապրել, ինքդ քեզ համար ապրել, դա մի բան է, որ հենց երիտասարդները կարող են օրինակ տալ մեծահասակներին, այն երիտասարդները, որոնք այս ժամանակաշրջանում են ապրում, որոնք իրենց սահմանները ավելի լավ են ճանաչում, որոնք ավելի մեծ ուշադրություն են դարձնում ինքնագնահատական, հա, կարողանում են իրենց ուշադրություն դարձնել սեփական ցանկություններին, այդ օրինակ կարող են իրենք սովորեցնել մեծահասակներին։ Եթե էլի կանանցից խոսեցի ու միտս եկա, որ էյջիզմի հենց թիրախում հիմնականում կանայք են լինում, աշխարհում տարբեր հետազոտություններ են դրա մասին վկայում, ցավոք Հայաստանում սրա ոլորտում հետազոտություններ չկան ասոցիացիան նպատակ ունի ուսումնասիրելու, բայց ամբողջ աշխարհում կանայք ավելի խոցելի են, որովհետև դիտվում են որպես խնամողներ, հիմնական դերը որպես այդպիսին, նաև գենդերային հարցերից, խնդիրներից ելնելով, ու ավելի են հակված եւ էյջիզմին, եւ դրանից բխող բռնությանը, եւ առհասարակ իրենց ինքնությունն է տուժում,
դրա պատճառով, նաև առողջական վիճակը։ Ու մեխանիզմներից մեկը նաև հենց տարեց կանանց ռեսուրսների վերհանումն ու ամրապնդումը պիտի լինի կրթության միջոցով, էլի իրազեկման միջոցով, որովհետև նաև տարեցները մեր հասարակության մեջ ավելի ազդեցիկ ձայն ունեն, կամա թե ակամա, սա էլ օրինակ մշակութային տար է, ինչ երիտասարդն ասի, ինչ մեծահասակը, ճիշտ է, հիմա միտս եկա, որ գուցե էջիզմ է երիտասարդների հանդեպ էլի, բայց էլի հանգում ենք ներդաշնակությանն ու տվյալ իրավիճակին, մենք ոնց ենք ընկալում իրար, սերուններին ոնց ենք ընկալում, երիտասարդությունը ոնց ենք ընկալում ու առհասարակ բնության օրենքները ոնց ենք ընկալում, ծերությունն ընկալում ենք որպես անհրաժեշտություն բնության սովորական պրոցես, որն անխուսափելի է, ուղղակի պետք է առողջ ապրել, թե որպես խոչընդոտ ենք դիտում կյանքի ամբողջ ընթացքի համար։ Շատ լավ, մեր հաղորդման ժամանակը մոտենում է իր ավարտին, եթե այս թեմայի շուրջ ինչ-որ ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Կարծես այն կետերը, որ նախատեսել էի, խոսեցինք, իհարկե անվերջ կարելի է խորանալ, ժամանակը միշտ չի հերիքում, բայց այն ինչի մասին խոսեցինք, միտք կտա ավելի խորանալու խնդրի մեջ, ու եթե էլի անդրադառնալու հնարավորություն լինի, արդեն կփորձենք սրա առանձին տարերին անդրադառնալ ու ավելի թիրախային։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ես մեր ռադիո լսողներին և ռադիո դիտողներին հիշեցնում եմ, որ դուք դիտում և լսում էիք Թարմ ուղեղով հաղորդաշարը, այսօր մեր հյուրն էր տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյանը, տաղավարում Աշխատ Սլյան Նախաչատրյանը, մինչ նոր հանդիպում, ցտեսություն։